Տարիներ առաջ կանայք եւ տղամարդիկ շտապում էին թատրոն եւ անհամբերությամբ էին սպասում այդ օրվան, որպեսզի բոլորին զարմացնեն իրենց շքեղ զգեստներով։ Երկու անգամ նույն զգեստով թատրոն գնալ ուղակի չէր կարելի։ Ցավոք սրտի, այդ ժամանակները փոխվել են։ Բարի երեկո, ATV-ի եթերում Cosmic Show-ն է եւ այսօր մեր աղջիկներին տրված է հատուկ առաջադրանք. Ինչ է պետք կրել թատրոն գնալիս։ Վերջապես կհասկանանք, որ սպորտային հագուստով թատրոն գնալ ուղակի չի կարելի։ Ինչպես միշտ մեր աղջիկները ունեցել են 1 ժամ եւ 100 հազարական դրամ իրենց թատերական լուքը ստանալու համար։ Եվ իհարկե ես այսօր հիմա այստեղ պետք է հրավիրեմ դատավորներին, ովքեր կգնահատեն մեր աղջիկներին եւ կորոշեն հաղթողին։ Դիմավորեք Կոսմոպոլիտան Հայաստանի գեղեցկության բաժնի խմբագիր Սիրարփի Ադամյան։ Բարի երեկո, Սիրարփի։ Ես ամեն անգամ փորձում եմ իջեր բարեր գտնել քեզ կոմպլիմենտ անելու համար, բայց սա հավասիկ իրականություն է, շատ գեղեցիկ է։ Դու շատ բարի։ Եվ դիզայներ Արամ Նիկոլյան։ Բարի երեկո, Արամ ջան, համեցիր։ Ինչպես արդեն նշեցի, մենք ունենք 3 աղջիկ, ովքեր համարձակություն են գտել իրենց մեջ մասնակցելու եւ ունեցել են 1 ժամ եւ 100 հազարական դրամ իրենց լուքը ստեղծելու համար։ Եվ առաջարկում եմ, որ հենց հիմա մենք ծանոթանանք մեր այսօրվա մասնակիցներին։ Ալիսա Դարփինյան, 18 տարեկան։ Ջութակահարուհի Ալիսան ունի շատ հետաքրքիր եւ առաջին հայացքից ոչ կանացի նախասիրություն։ Նա սիրում է որսորդությունը։ Իր մեջ առավել շատ գնահատում է անկեղծությունն ու մարդամոտությունը։ Նա միշտ պատրաստ է հասնել օգնության։ Ալիսան երազում է ապագայում 1 բեմի վրա հանդես գալ աշխարհի ճանաչված երաժիշտների հետ։ Հագուստի մեջ նա խնդրում է հարմարավետությունը եւ գնահատում գրագետ համադրություններ ստեղծելու կարողությունը։ Էլենա Աթոյան, 20 տարեկան։ Ապագա լրագրող Էլենան շատ է սիրում զբաղվել սպորտով եւ մասնավորապես գեղարվեստական մարմնամարզությամբ։ Ավաղ ազատ ժամանակի բացակայության պատճառով չի կարողանում բավարար ժամանակ հատկացնել իր սիրելի զբաղմունքին։ Կենսուրախ եւ շփվող Էլենան երազում է դառնալ կոսմոլրագրող։ Հագուստի մեջ նա խնդրում է սպորտային եւ հարմարավետ ոճը, որը եւ ոչ մի ձեւով չի կարող խանգարել իրեն վայելել իր ակտիվ առօրյան։ Հասմիկ Ղազարյան, 26 տարեկան։ Մասնագիտությամբ գրաֆիկ դիզայներ Հասմիկն իր ազատ ժամանակը նվիրում է նկարչությանը եւ թատերական բեմի դիզայնին։ Նրա կյանքի կարգախոսն է՝ «Նախ եւ առաջ չենք դավաճանում ինքներս մեզ»։ Հագուստի մեջ նա խնդրում է հարմարավետությունը եւ վառ գույները, չնայած այն փաստին, որ երկար ժամանակ իր կյանքում տիրում էին մռայլ երանգները։ Ազատ ժամանակը Հասմիկը սիրում է նվիրել հետաքրքիր եւ յուրօրինակ աքսեսուարներ ստեղծելու։ Քանի որ մեր այսօրվա թեման թատրոն գնալն է, կուզեի մի փոքր այս մասին խոսենք, հա, իրոք որ հիմա կարծես այդ ուշադրությունը դեպի նման առիթ հագուստի առումով կորած է։ Այսինքն հաճախ կարելի է գնալ թատրոն կամ օպերա կամ դասական ինչ-որ մի համերգի եւ տեսնել, ասենք, ջինսով, սպորտային հագուստով թե աղջիկների եւ թե տղաների։ Ինչու էսպես եղավ եւ ինչպես անել, որ դա այլևս չլինի։ Իրականում էթիկայի բացակայությունն է, որովհետև հակնվելու էթիկան շատ կարևոր է ինձ համար, քան նորաձևությունը ինչ-որտեղ, որովհետև երբ որ դու անհատ ես ու գիտես էթիկայի կանոնները, արդեն նորաձև ես համարվում։ Այսինքն պարտադիր չի կուրորեն հետևել նորաձևությանը ու համարվել նորաձև մարդ։ Այսինքն դրանով փորձել ճիշտ հագնվել ճիշտ համապատասխան տեղին շատ կարևոր եմ համարում ու փառք Աստծո հիմա կան շատ միջոցներ, շատ ինֆորմացիայի աղբյուր, որտեղից կարելի է դա իմանալ, այսինքն չենք ապրում այնպիսի ժամանակներում, որ շատ սուղ է այդ ամեն ինչը, փառք Աստծո մեր ժամանակները բավականին հետաքրքիր են թե նորաձևության առումով, այսինքն հեշտային առումով, որ ամեն բան նորաձև է ու ամեն ինչ կարելի է խառնել իրար։ Չկա կոնկրետ ուղղվածություն ու ապրում ենք այն ժամանակաշրջանում, որ առաջարկները բազմազան են, այսինքն ցանկացած մարդ, ցանկացած ճաշակիտեր մարդ կարող է գտնել իր համապատասխան ինչ-որ X գումարով կամ օրինակ ճիշտ տեղին հագնվելու համապատասխան է սպասում։ Սիրարփի, ինչ չի կարելի հագնել թատրոն գնալիս։ Ուղղակի չի կարելի։ Մի քանի բան ասա։ Ջինս։ Ուհ։ Չի կարելի հագնել թատրոն գնալիս։ Գործված սվիտերներ։ Շորտեր։ Շորտեր, շատ կարճ փեշեր, մինիներ, բաց ոտքեր։ Բաց ոտքեր բնականաբար պետք է լինեն զուգագուլպաներ։
թեկուզ մարմնագույն, բայց անպայման պետք է լինեն։ Այսինքն սա մի տեղ է, ուր գնալիս մարդիկ իսկապես շատ ճիշտ էր հաղորդման բացումը, ժամանակին շատ երկար պատրաստվել են, նույն ձևով իդեպ ասեմ, որ պատրաստվում էին, գնում էին լուսանկարվելու ֆոտոներում, որոնք կային դեռ ժամանակին, դեռ մենք փոքր էինք, այսինքն դրանք ավանդակարգային, ռիտուալային բաներ էին ընտանիքում, որոնք իրենց շատ, շատ անկրկնելի համն ունեին։ Եվ պետք է թատրոն ասելով միայն հասկանալ թատրոն ներկայացում դիտելու, հա, ասենք օպերա, ինչպես արդեն նշեցի, դասական ինչ-որ համերգ, բալետ եւ այլն։ Ես հիշում եմ, որ Մետրոպոլիտան օպերայում ես մի պահ, երբ դեռ չէր սկսված ներկայացումը, ես բավականին երկար այսպես զննում էի իմ կողքի նստած կանանց, երիտասարդ աղջիկներին, թե ինչպես էին, հա, ինչպեսի ուշադրություն էին նրանք առհասարակ դրել այդ ամենի մեջ, և դա երևի թե հարգանք է նաև քո նկատմամբ, չէ, ու ինչ-որ մի տոն է ստեղծում ինքդ քեզ։ Ես պետք է ասեմ, որ օծանելիքն էլ, չէ, երևի թե պետք է այդքան խիտ չլինի, որպեսզի կողքիները չորոշեն փախնել ձեր կողքից, չնայած ուր պարզել չի ուր կգնան, այնպես որ մոռացեք, որ միայնակ չեք լինելու այդ տարածքում։ Եթե բոլորս աշխատում ենք, հա, հատկապես սա կանանց է վերաբերվում, որ առավոտվանից, հա, աշխատանքի, վասկի եւ այլ, բայց երեկոյան պետք է գնաս թատրոն ու չես հասնելու, հաստատ գնաս տուն փոխվես, այս դեպքում ինչ անել, ինչ աքսեսուարների միջոցով կոտրել տեսքը։ Շատ հեշտ տարբերակներ կան, մեկ զույգ կոշիկ, որը կարելի է, այո, առավոտյան վերցնել աշխատանքի, հագնել փոքրիկ սև զգեստ, ինչպեսին քո հագինը այսօր, ավելացնել այսպիսի մի աքսեսուար, հագնել բարձրակրում կոշիկները և պատրաստ է թատրոն գնալու կերպարը։ Իրականում այսօր, երբ նորաձևությունը այդպես ջնջել է բոլոր սահմանները և թույլ է տալիս, կարելի ասել ամեն ինչ, շատ ավելի դժվար է դարձել իմանալ, թե ինչը ինչի հետ պետք է կրել դասական իմաստով։ Այո, համարիտեմ, այսինքն երբ որ կոստյումը սկսեցին կրել կեդերով, այդտեղ արդեն պետ դժվարությունը կարծում եմ, որ ի հայտ եկավ։ Որովհետև, այո, ամենօրյա կերպար ստանալը հիմա շատ ավելի հեշտ է, որովհետև կա համացանց, կա հեռուստատեսություն, ինչ-որ երիտասարդական հաղորդումներ, ամսագրեր, որտեղ ցույց են տալիս ինչպես հետաքրքիր ոճային տեսք կարելի է ունենալ, վառ, առանձնացող եւ այլն եւ այլն, բայց չկա այդ ամեն ինչից ոչինչ, որը որ կսովորեցնի, թե ինչպես են կրում, օրինակ, կամեյաները, որ զգեստի հետ, որ ժակետների վրա, ինչի վրա են կպցնում, որ պայուսակը, որ չափի, որ երկարության փեշի հետ կարելի է կրել եւ այլն, այսինքն այդ ավելի իսկ դե պայուսակներից խոսեցիր, կարծում եմ ավելորդ ասել, որ թատրոն պետք է գնալ փոքրիկ պայուսակով, որը կոչվում է clutch։ Դե ինչ, սա խորտներ ուղակի, հա, թե մեր աղջիկներին, ովքեր երևի թե հիմա ականջի ծայրով լսում են, թե պետ սպասում են իրենց մուտքին այստեղ, թե նախճիկները, ովքեր հիմա դիտում են մեզ, բայց այն ու ամենայնիվ առաջարկում եմ մի քանի պահով նաև այսպես ետ գնանք և տեսնենք, թե ինչ էր կատարվում խանութում, երբ աղջիկները փորձում էին ընտրել իրենց լուքերը։ Կարծում եմ ավելի ջինսային տարբերակների հետ։ Կարելի է փորձել այսպես։ Կարծում եմ ընտրել ինչ-որ շիպերով ջան, որովհետև շատ եմ սիրում ու կարծում եմ դեռ նորավոճ է։ Փորձում ենք ընտրել հագուստ թեմային համապատասխան, այսինքն թատրոն, քանի որ թատրոնը դա բարձր արվեստ է, փորձենք ընտրել ինչ-որ չափի համապատասխան հագուստ, սիրելի գույն։ Ընտրել եմ ամենօրյա, բայց շատ ռոմանտիկ շորեթ, վերցել եմ սև յուկա, ինձ թվում է շատ գեղեցիկ կնայվի, եթե վերցնենք այս բլուզը։ Կատյոսա, դա կսած իրար հետ։ Ձեզը։ Ասեմ, որ ինքս շատ տենդենսներին չեմ հետևում, փորձում հագնվել ըստ ինձ։ Սալ կարելի է փորձել, այս շիպերը նորից դուր եկան։ Շատ գեղեցիկ պայուսակ, կարծում շատ գեղեցիկ կլինի, սա նույնպես կփորձեմ։
ֆրակցիոնա։ Կփորձեմ սրա հետ։ Փորձել եմ ընտրել հագուստներ, որոնք կլինեն ինչ-որ չափի էլեգանտ, գեղեցիկ եւ կարելի է ընտրել զգեստ, կարելի է ընտրել կիսաշրջած զգեստ, ինչ-որ հետաքրքիր համադրությամբ։ Մենք աքսեսուարներ ընտրենք։ Սև շորիկ եմ վերցրել, ինձ թվում է գեղեցիկ կլինի ոսկեգույնի հետ։ Փորձենք նայել կոշիկներից։ Կարծում եմ կընտրեմ ահա այս կոշիկները, շատ նրբագեղ եւ ռոմանտիկ։ Այլ որպես երկրորդ տարբերակ սրա հետ։ Սիրում եմ ես գույնը, կփորձեմ համադրել սև շորիկի հետ եւ կարծում եմ շատ հարմար կլինի։ Հետաքրքիր էր, շնորհակալություն կազմակերպիչներին, անցկացրեցի հաճելի շոպինգոր։ Շատ տպավորված եմ, ամեն շատ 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 լավ անցավ, փորձեցի ընտրել ինչ-որ գնի համապատասխան թե վայրին, թե եղանակին և թե մթնոլորտին։ Եվ վերջ, ավարտեցինք այսօր մեր աշխատանքը, այսպես կոչված, փորձեցի հասցնեմ ժամանակի մեջ տեղավորվեմ և նաև գումարի մեջ ու ընտրեմ ամենահարմար տարբերակը և կարծում եմ ընտրեցի։ Դե ինչ, արդեն ժամանակն է այստեղ հրավիրել մեր առաջին մասնակցին և այսպես դիմավորեք Հասմիկ Ղազարյան։ Հասմիկ ջան, ասա տեսնենք, թե ինչու ես ընտրել հենց այս լուքը։ Ինչու եմ ընտրել։ Դե հաշվի առնելով, որ թեման, որ պիտի գնանք թատրոն, փորձեցի համապատասխան լինի, այսինքն պարզ է շատ երեկոյան, ինչ-որ հագուստ, երեկոյան տեսք, այնքան է հարմար չի, ամեն դեպքում այդ ժամանակները անցել են։ Կարծում ես։
Ըստ ինձ այո, որովհետև հիմա նախ ավելի հաճախ են գնում թատրոն, մի ժամանակ երևի դա ինչ-որտեղ շատ ավելի տոն էր, այսօր ավելի առօրյա ժամանց, փորձեցի, որ լինի համ հետաքրքիր, համ նաև հարմարավետ ու չափի մեջ, և նաև տեղավորվելով ժամանակի մեջ, կողմնորոշվելով. Այդպես, ընտրեցի զգեստ ու նաև գունային գամայի հետ կապված, որ շատ շատ պայծառ չլինի, ավելի միատոն գույների մեջ, ու բայլատկաներ, որոնք կարծում եմ ցանկացած զգեստի հետ կարելի է համադրել։ Լավ, շնորհակալություն, Սիրարփի։ Կոշիկները այո, կարելի է համադրել համարյա ամեն ինչի հետ, ինչ-որ հնարավոր է գտնել ցանկացած աղջկա զգեստապահարանում, ինչ վերաբերվում է զգեստին, զգեստն էլ պատը չէ, լավն է, բայց չգիտեմ լսեցիք թե ոչ, մինչև այդ խոսում էինք, որ կարճ փեշը գոնե իմ կարծիքով տեղին չէ թատրոնում. Գույնը ճիշտ է, մի քիչ վառ գույն է, բայց կոտրված է, այո, կոտրված է շղաշիշից հիշեցնող երկրորդ շեշտով, ծաղիկներով, ինչ որ հաճելի է դիտվում շատ, և կարծում եմ, որ այդ միջավայրում ևս ինքը համահունչ կլինի, բայց այնուամենայնիվ փեշը կարճ է և ամենակարևորը։ Չգիտես ինչու մեր աղջիկները միշտ սխալվում են ամենամանրուքներում, բայց որոնք ի վերջո ամենագլխավոր դերն են կատարում ընդհանուր կերպարի մեջ, դրանք պուտերով զուգագուլպաներն են, որոնք ոչ մի դեպքում թատրոնում չեն կարող լինել, այո, և այդ զգեստին խանգարում է ձեր ընտրած երկար վզնոցը մեծ կախազարդով, չի, իրենք իրեր խանգարում են զգեստն ու վզնոցը միմյանց, ամեն մեկ առանձին լավն են։ Ես հենց դա էի մտածում միջայլոց, և կարծում եմ, որ նաև որպես գեղեցկության բաժնի խմբագիր շրթներկնել… Ասում եմ, անգամ շրթներկի գույնը ինձ չվանեց, այնքան ինչքան պուտերով զուգագուլպաները։ Լավ, Արամ։ Իրականում սկզում էլ խոսեցինք կուլտուրայի մասին հակնվելու, մեր աղջիկները մեկ-մեկ չգիտեմ ինչի խառնում են այդ ամենը, որովհետև ինձ համար համենայն դեպս բալետկաները, եթե հիմա առանձին-առանձին թվեմ, այսինքն իրանք առանձին-առանձին կիրառելի են ու նորաձև են, բայց բալետկաները ինձ համար մի քիչ ավելի կիրառելի են ամենօրյա ծանկներում, կիրառելի են ավելի ցերեկային բանում, նման նույն հագուստ, եթե գրեր մի փոքր կրունկներով, եթե անգամ իրանք չեն ուզում իրանք տանջեն, ավելի գեղեցիկ կլինի, ու ես միշտ ասում եմ, որ երբ որ աղջիկը հագնում է կրունկներ, ինքը ավելի կանացի է ու ավելի վստահ է քայլում, քան բալետկաներով, այսինքն այս բարակում այդ դիտողությունը ինչ զուգագուլպաների առումով համաձայն է, որովհետև չնայած նրան, որ էլի նորաձև են իրանք համարվում, բայց շատ իդեալական ոտքեր պետք է ունենալ դրա համար, հիմա չեմ ասում, որ կովի ոտքերը տգեղ են, բայց այս բարակայում, այսինքն պետք է նաև դա հաշվի առնել, հագուստի հետ կապված, այսինքն ինքը բոլոր առումներով նորաձև է, այսինքն ընդգծված ուսեր, ինչ-որ պրինտեր, որը արված է գիպյուրը ինչ-որ կտորի տեսքով, համաձայն չեմ նաև կախազարդի հետ, այս պարագայում, եթե գնում են թատրոն, կարելի է ուղղակի մի քիչ հավաքել մազերը ու ունենալ ընդհանրապես փոքրիկ կողեր այս հագուստի հետ, այսինքն ընդհանուր առանձին-առանձին իրանք կարելի է կիրառել այլ կերպ։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ թեև դու ասացիր, որ ժամանակներ անցել են և այլ են, բայց մատների արանքով դրան այլ պետք չէ, և բնական է, չես կրում զգեստ, որը հասնում է մինչև հատակը երկարությամբ, բայց այնու ամենայնիվ, այսիքն ասեցին ամեն ինչ արդեն մերոնք, ես շատ դեպքերում գնում ենք թատրոն հենց աշխատանքից հետո, ասենք մի փոքր էլ դեռ շուտ ես դուրս գալիս, որ չուշանաս, ժամը 7-ին լինես ու շտապ, ես ինքս համաձայնում փորձում եմ պահել գոնե, որ ջինսով չգնամ թատրոն, գոնե դա։ Այդ մասին մենք խոսեցինք, հիմա դու կարող ես օրինակ հա կրել այս բալետկաները, կրել այս գեստը, վրայից հագնել ինչ-որ մի պիջակ և առավոտյան գնալ աշխատանքի թափված մազերով, որից հետո այդ պիջակը հանեիր, մազերը հավաքեիր, հագնեիր քո գեղեցիկ բարձրակ կրունկները և գնալ թատրոն։ Եվ հիմա ես այստեղ եմ ուզում հրավիրել մեր արդեն երկրորդ մասնակցին, Էլեն Աթոյան։ Բարի երեկ, Էլեն, կամեցիր։
Ինչու ես ընտրել հենց այս կերպարդ? Հենց կզբից ուզում էի ընտրել կիսաշրջա զգեսկով տարբերակ, համադրեցի գույները, ես ստացա այս լուքը, կարծում սրանով հնարավոր է գնալ թատրոն։ Ահա, քիչ առաջ մենք խոսեցինք այն մասին, որ ոտքերը մերկ չպետք է լինեն թատրոնում, եւ գոնե զուգագոլպա պետք է լինի, եւ ես նկատում եմ, որ քո ներքնազգեսն էլ բավականին արտահայտիչ է, հատկապես բավականին թափանցիկ, հա, շապիկի տարբեր դեպքում, ուղղակի խորհուրդ եմ տալիս բոլոր աղջիկներին նման, շապիկ կրելիս անպայման կրեք մարմնագույն ներքնազգեստ, որը ծուլվի ձեր մարմնի հետ եւ չլինի այդքան արտահայտիչ, որովհետեւ թատրոն գնալիս պետք չէ։ Եվ մի քիչ պայուսակի հետ էլ ես համաձայն չեմ, մնացածը արդեն կասեն Սիրարփին եւ Արամը։ Պայուսակի հետ ես էլ համաձայն չեմ, անկեղծ ասած առանց պայուսակի կարելի է դիտարկել թատրոն գնալու հարցը, չգիտես ինչու մեր աղջիկները այսօր բալետկաներով են։ Այո, առայժմ գոնե երկուսը։ Կարծում եմ ավելի լայն հնարավորությունների պարագայում գուցե ուրիշ լիներ ընտրությունը, հասկանում եմ դա։ Ինչ վերաբերվում է թե պայուսակի եւ թե օձիքի դեկորին, էլի շատ նորաձև է, տրենդի մեջ շատ, բայց այն մի փոքր ավելի ակումբային է, քան թատրոնային, այսպես ասեմ, չնայած որ շապիկը կաշ թևիկներով, կլոր օձիկով, համեստ, եթե դիտարկենք առանց պայուսակի եւ էլի մազերը հավաքած, հատկապես երբ վիզը փակ է, ես սիրում եմ որ մազերը հավաքեն։ Հա, բայց դա էլի նախասիրությունների հարց է ամեն դեպքում։ Եվ իհարկե զուգակոլպաները։ Այո։ Իրականում ես էլ համաձայն եմ, էլի նշեմ, որ կուզենայի բարձրակրոններ տեսնել ու ավելի գեղեցիկ կնայվեր։ Ինքը ընդհանուր բասկաներ էլի նորաձև են, բայց էլի բասկաներն էլ են հագուստի դետալն է, հագուստի վրա, որը վիզուալ աբիոմա տալիս, այսինքն վիզուալ մեծացնում է կոնքերը։ Այս պարագայում էլ խորհուրդ կտամ այն աղջիկներին, ովքեր նախընտրում են, ուզում են հագնել բասկաներով, փորձեն առաջինը իրենց մարմնի պրոպորցիաների վրա տեսնեն այդ ամենը, որովհետև շատ անգամներ տգեղ է նայվում ինքը լինելով նորաձև։ Գոտին դուրս գալիս է ուշադրելի նորաձև, այդ բանտիկ բանտով գոտիները հիմա, վարատնիկն էլ ինքը այդ մետաղական բաներով երևի փորձել է պայուսակը կապի այդ վարատնիկի հետ, բայց ընդհանուր առմամբ, այսինքն ես կհանեի պայուսակը, կհագցնեի սև մուկ զուգագուլպաներ եւ բարձրակրոններ ու կլիներ ինձ թվում է բավական հետաքրքիր։ Ու էլի մազերը կկապեի ես։ Շնորհակալություն շատ, եւ հիմա դիմավորենք մեր արդեն երրորդ մասնակցին՝ Ալիսա Դարթինյան։ Գարի երեկո Ալիսա ջան, համեցիր, անցիր։ Պատմիր, տեսնենք, ինչու ես հենց այսպիսի լուք ընտրել։ Երբ ստացա առաջադրանքը, հենց առաջինը, որ մտքիս եկավ, դա պատկերացեցի, թե ինչպես ենք մենք ընկերուհիներով դուրս գալիս եւ գնում թատրոն, եւ այսպես պատկերացեցի, թե ներկայացում միանգամից ամեն ինչ այսպես աչքիս առաջ եկավ, եւ պատկերացրեցի ինչ որ ռոմանտիկ շիֆոնես գեստ, որ գիտեմ նորաձև են, համադրեցի բալետկաների հետ տափակ, քանի որ գտա հարմար, որ հարմար չի լինի բարձակրում, քանի որ կքայլենք, կհոգնենք, այսպիսի նայցի հարմարավետությանը, եւ պայուսակը գույնի համադրությամբ կոշիկների հետ, այսպես ամեն ինչ նուրբ, ռոմանտիկ եւ եթերային լուկ փորձեցի ստանալ։ Եվ վզնացնա։ Արամ, իրականում էլի երեքի մոտ էլ նույն սխալը կա, պայուսակը կարաժ լիներ ու պարզադիր չէ լինել կոշիկների հետ, որովհետև հիմա ավելի ակտուալ է համարվում, երբ որ կոնտրաստի մեջ են իրանք լինում։ Նույն գույնի չէ։ Ինչ վերաբերում ազ գեստին, լրիվ հնարավոր է աքսեսուարներ այդ էլի այս պարագայում, եթե հավաքած լիներ մազերը, դուր լինային օղեր, էլի ավելի գեղեցիկ կլիներ ու կամ ավելի կարճ լիներ մարմնից վրա,
Forman care s-a zis mai acusti, antrenor de tavoțiune și care. Sparagam, elimina că nu te repohele, în sistemul bavacan în gheață și carine. Ieri vi paime la vorbim ca istor pat, chiar asta ne merge herosul, ne limba cea cu telef. Ieri chinel. Ies vorbesc paștpan, noriți, asem vor, uaki hamarenc vor acțicnele în canel hocnelor, va antatscum, în canel vas vzel, vor uaki ivicea kitchen, iar el ca actel vartra că nu te ne ribea. Ce am azi, vorbim în starea aia. Am asta în samarhește, Jose. Iar ca nazgen cu sarcele cu cine stare cu cine. Mec care este să ne barsa cu un NPC mi te ret noi nașchik ne vor ugaki zarmana. Ես լիովին համամիտեմ, դա մեկ այլ սխալ է, որի մասին կարծում եմ, որ մենք անպայման պետք է խոսենք մեր հաղորդումներից մեկի ժամանակ, երբ որ ISPC բարձրակրունկներով գնում են դասի կամ աշխատանքի, դա էլ ենք չենք հասկանում. Երևի թե այդտեղից է գալիս, որ այնտեղ հոգնում են, հետո թատրոն գնալուց հագնում են բալետկա. Պայուսակը մի քիչ մեծ է. Թատրոնի համար զգեստը շատ հարմար է, թերևս ամենահարմար, իմ տեսանկյունից ձեր երեքի մեջ, վզնոսն էլ որ ավելի կարդ լիներ, ավելի գեղեցիկ կլիներ, դա հետագայի համար, կոշիկները պատկերացնում են, որ բարձրակրունկ է, ընդհանուր ամեն ինչ լավ է. Ես կթողնեի մենակ զգեստը, այո, իրականում մնացածը կհանեի. Անգամ այս գույնի բալետկաները, չգիտես ինչի, ինձ դուր չեն գալիս, գոցը ավելի լավ կլիներ, իրոք միայն սև զուգակուլպաներ, եթե անգամ բալետկա, ապա գոնե սև։ Այնուամենայնիվ շնորհակալություն ձեզ, որ իրոք այս առաջադրանքը համարում ենք կատարված, դուք տեղավորվեցիք ձեր մեկ ժամվա մեջ և 100 հազարով կարողացաք ապահովել ձեր օրվա լուքը։ Իսկ հիմա եկել է ժամանակը, որ մեր դատավորները տան իրենց գնահատականները։ Մեզանից յուրաքանչյուրը ունի 1 բալ։ Եվ տեսնենք, թե ում է տալիս իր ձայնը Արամը։ Իրականում, եթե բոլորին դնենք բարձրակրունկների վրա ու երկու աղջիկա դեպքում հանենք պայուսակները, իմ համար մի քիչ տենց նույն հարթության մեջ են լինում, որտև առաջի աղջիկա դեպքում ըստ էսպես կարող եմ մեկնաբանել, ըստ խաղացանկի թատրոնի կարելի է նաև այդ ընդունել, որովհետև ասենք եթե ինքը ավելի օրինակ եմ ասում, գնում է կոմեդիային ինչ-որ թատրոն կամ ավելի երաժշտական մյուզիկլային ինչ-որ տեղ, լրիվ ընդունելի է ինձ համար, բայց երբ որ ավելի դասական ու ավելի դրամատիկ թատրոն ես գնում, ավելի կնախընտրեմ մեր երկրորդ աղջիկը հագուստ։ Հիմա մի հոգու պետք է տաս գնահատական, ում ես տալիս ձայնդ, Հասմիկ, Էլեն և Ալիսա։ Քանի որ ինձ համար միշտ շատ բարձր դասական արվեստ ու դասական թատրոն այս պարագայում իր բոլոր բովանդակություններով, երկրորդ աղջիկը։ Ալիսա։ Ես իրականում չեմ կողմնորոշվել, նախապես ասեմ, որովհետև հիմա ինչ էլ խոսելու լինեմ, ժամանակ ձգելու համար եմ ասելու, ազնիվ խոսք չեմ կողմնորոշվել, ում եմ ուզում տալ իմ ձայնը, որովհետև Արամը շատ ճիշտ նկատեց, այդ բացառությունների պահը ինձ մոտ էլ կա, այսինքն ես էլ նույն ձևով պատկերացնում եմ երեք աղջիկներին էլ բարձրակրունկների վրա, երկուսի պայուսակներն էլ, մեկինը փոխված մյուսին առանց պայուսակի ընդհանրապես, և արդյունքում չեմ կողմնորոշվում, թե ում կարելի է ձայնը ստալ, ազնիվ խոսք, գուցե քեզանից հետո ասեմ։ Իրոք դժվար է հիմա կողմնորոշվել, բայց ես ունեմ մի թուլություն, որը կոչվում է բասկա և կարծում որ դա շատ կանացի է ու ես իմ ձայնը տալիս եմ Էլենին։ Չնայած նրան, որ այո կա ես հա այսպես ասած շեշտը օձիքի վրա, բայց այդ փոքրիկ բանտը և բասկան ինձ դուր է գալիս։ Ես կարող եմ էլ չասել։ Չէ, կարող ես։ Երկու ձայն կա արդեն։ Տարբեր ձայն, Ալիսային և Էլենին, քո ձայնը հիմա որոշիչ է։ Անկեղծ ասած մի փոքր հակվածություն կար, Ալիսայի զգեստը իրեն շատ է սազում, չէի կողմնորոշվում ուղղակի, բայց եթե դուք այդպես հավասար բաժանեցիք ձեր ձայները, լավ, ես կտամ Ալիսային։ Շնորհակալություն շատ, Ալիսա ջան, և շնորհակալություն ձեզ աղջիկներ, որովհետև շատ հետաքրքիր կարողացաք, հա, թեկուզ կային ինչ-որ սխալներ և ինչ-որ, չգիտեմ, թերացումներ, այն ու ամենայնի վստահ եմ, որ դրանք շտկվելու են ու մենք անպայման իրար կհանդիպենք նաև թատրոնում։
Շնորհակալություն շատ, Ալիսա ջան, դու կարող ես անցնել եւս մեկ անգամ, որպեսզի քեզ աղջիկները տեսնեն։ Եվ շնորհակալ եմ ձեզ ձեր անաչառ որոշման համար եւ ձեր խորհուրդների համար, որոնք վստահ են, որ աղջիկներին շատ-շատ պետք են գալու։ Իսկ ես իմ ամփոփումը կանեմ մի քանի վայրկյանից։ Աղջիկների հագուստը տրամադրել է Top Shop խանութ սրահը։ Մեր գործընկերներն են Ագա Քնքանյանի միջ ստուդիան, Պերսոնա գեղեցկության սրահը։ Հագուստը տրամադրել է Ֆայինա խանութ սրահը։ Երբեք մի մոռացիր, թե ուր ես գնում եւ հիշիր, որ հագուստդ ընդգծում է քո անհատականությունը։ Մի մոռացիր նաեւ լինել կանացի, անվախ եւ ամենակարևորը՝ շատ անհոգ։ Կհանդիպենք։